Գրիմ եղբայրներ Մատնաչափիկը Ժամանակով մի խեղճ գյուղացի է լինում։ Մի երիկուն բառարանի մոտ նստած սախ առնում է կրակը, գինն էլ թել է մանում։ Մեկ էլ ասում է. «Ինչ վատ է, որ երեխա չունենք այ կնիկ, նստում ենք սուս ու փուս, ուրիշների տներում տես ինչ աղմուկ է, ինչ ուրախություն»։ «Հա», ասում է կինն ու հառաչում։ «Գոնե մեկն ունենայինք, թեկուզ պստլիկ, ճկույթիշ չափ, շատ ուրախ կլիներ, ինչպես կսիրեինք նրան»։ Ու այնպես է պատահում, որ կինը հղիանում է։ 7 ամիս հետո մի տղա է բերում, առողջ, ամեն ինչը տեղը տեղին, միայն շատ փոքր, մի մատի չափ։ Ծնողներն ասում են. «Ոնց ուզում ենք, այնպես էլ եղավ, մենք նրան շատ կսիրենք»։ Ու անունը դնում են Մատնաչափիկ։ Նրանք շատ լավ են խնամում փոքրիկին, բայց երեխան բոլորով ինչի մեծանում, մնում է այնքան, ինչքան որ ծնվել է։ Փոքր է լինում, բայց աչքերը շատ խելոք են լինում ու շուտով պարզվում է, որ նա իսկապես խելոք ու շնորքով տղա է։ Մի անգամ հայրը գնալիս է լինում անտառ փայտ կտրելու, ասում է. «Ինչ լավ կլիներ, մեկը սայլին նստեր, ետևիցս բերեր անտառ»։ «Հայրիկ», ասում է Մատնաչափիկը, «ես կբերեմ, վստահիր ինձ, ժամանակին տեղ կհասցնեմ»։ «Ախր շատ փոքր ես, ինչպես կլծես ձին, ինչպես կբերես»։ «Ոչինչ, ոչինչ, մայրիկը կլծի, ես կմտնեմ ձի ու ականջի մեջ ու ընտեղից կղեկավարեմ, թե ուր գնա»։ «Դե լավ», ասում է հայրը, «մի անգամ արի փորձենք»։ Որ ժամանակը գալիս է, մայրը ձին լծում է, Մատնաչափիկին նստեցնում ձի ու ականջի մեջ ու տղան սկսում է կոչ-կոչելով ուղություն տալ ձիուն. «Նո, նո, դեպի աջ, դեպի ձախ»։ Ամենին շատ լավ է գնում, ասես քշողը ոչ թե մի փոքրիկ տղա է, այլ փորձված սայլորդ։ Ճանապարհի ոլորանների մոտ, երբ Մատնաչափիկը գոչում է դեպի ձախ, դիմացից երկու մարդ են դուրս գալիս։ «Մի այնտեղ նայ», ասում է նրանցից մեկը։ «Այ քեզ բան, սայլը շարժվում է, սայլորդի ձայնը լսվում է, համայնքը չկա»։ «Սա ինչ-որ սովորական բան չի», նկատում է մյուսը, «արի ետևից գնանք, տեսնենք որտեղ է կանգ առնում»։ Բայց սայլը գնում է ու գնում, վերջապես հասնում է բացատին, որտեղ ծառ են կտրում։ Մատնաչափիկը տեսնում է հորն ու ասում. «Հայրիկ, ես եկա, դե հիմա ինձ իջեցրու դիր գետնին»։ Հայրը ձախ ձեռքով բռնում է ձիու սանձը, իսկ աջով ձիու ականջի միջից հանում իր որդուն, որը ուրախ-ուրախ նստում է մի ծղոտի վրա։ Անծանոթները տեսնում են Մատնաչափիկին ու զարմանքից քար կտրում։ Նրանցից մեկը մյուսին քաշում է մի կողմ ու ասում. «Լսիր, այս պստլիկը շատ մեծ օգուտ կարող է տալ մեզ, քաղաքում մենք կարող ենք ցուցադրել նրան ու շատ փող վաստակել, արի առնենք սրան»։ Նրանք մոտենում են գյուղացուն ու ասում. «Այդ փոքրիկ մարդուկին ծախիր մեզ, լավ կպահենք»։ «Չէ», ասում է գյուղացին, «չեմ կարող, իմ սիրելի զավակն է, ոչ մի գնով չեմ ծախի»։ Մատնաչափիկը լսում է, որ իրեն ուզում են գնել։ Օր հագուստի ծալքերի վրայով բարձրանում է, նստում ուսին ու ականջին շշնջում. «Հայրիկ, ծախիր ինձ, մի վախենա, ես էլի կվերադառնամ»։ Հայրը համոզվում է ու տղային շատ թանգնով վաճառում անծանոթներին։ «Որտեղ տնենք քեզ»՝ հարցնում են նրանք պստլիկին։ «Ձեր գլխարկի եսրին, ես այնտեղ կարող եմ զբոսնել ու դիտել շրջակայքը, չեմ ընկնի, մի վախեք»։ Տղայի ցանկությունը կատարում են, Մատնաչափիկը հրաժեշտ է տալիս հորը և անծանոթները ճանապարհ են ընկնում։ Այդպես գնում են մինչև իրիկուն, երբ մուտն ընկնում է, պստլիկն ասում է. «Իջեցրեք ինձ,
բնական պահանջ ունեմ։ Ոչինչ, այդտեղից արա, մեկ-մեկ ծիտիկներն էլ են մեր գլխին անում։ Չէ, պատասխանում է մատնաչափիկը, ես այդպիսի անշնորհ բան չեմ անի, իջեցրեք։ Մարդը գլխարկը վերցնում է գլխից և մատնաչափիկին իջեցնում գետնին։ Տղան թրջկոտելով փախչում է քարերի ու կոշտերի արանքով, վազելիս մի մկան բույն է նկատում, շտապ սողում է ընտեղ։ Ցտեսություն, պարոններ, ցտեսություն, գնացեք առանց ինձ, կանչում է նա բնից ու սկսում ծիծաղել։ Սրանք վազ են տալիս մկան բնի մոտ, սկսում փայտով փորել բույնը, բայց իզուր, մատնաչափիկը ավելի ու ավելի է խորանում, մութն էլ արդեն ընկնում է։ Անծանոթները փոր ու փոշման թողնում են ու դատարկ ձեռքով գնում։ Երբ մատնաչափիկը զգում է, որ նրանք արդեն հեռացել են, ստորգետնյա բնից դուրս է գալիս։ Մտնով դժվար է գնալը և վտանգավոր, մեկ էլ տեսար կամ վիզը ճարթեցիր կամ ոտքդ։ Բարեբախտաբար ճանապարհին խխունջի մի դատարկ խեցի է գտնում։ Փառք Աստծո, գիշերը ապահով կանցկացնեմ սրա մեջ, ասում է ու մտնում խեցին։ Արդեն քունը տանելիս է լինում, երբ ականջին ձայներ են հասնում, մարդիկ են անցնում, մեկը մյուսին ասում է. Ո՞նց անենք, որ այդ հարուստ պաստորի փողերն ու արծաթեղենը գողանակ։ Ես կասեմ, ոնց անեք, գոչում է մատնաչափիկը։ Ես ինչ բան է, վախեցած հարցնում է գողը։ Ձայն լսեցի ախր։ Նրանք կանգ են առնում ու ականջ դնում։ Այդ ժամանակ մատնաչափիկն ասում է. Ինձ էլ տարեք, ես կոգնեմ։ Իսկ դու որտեղ ես? Գետնի վրա փնտրեք ինձ, ձայնիս ուղությամբ որոշեք տեղս, պատասխանում է մատնաչափիկը։ Վերջապես գողերը գտնում են նրան ու բարձրացնում։ Ախ, դու պստլիկ, ինչով կարող ես մեզ օգնել, հարցնում են նրանք։ Ասեմ ինչով, պատասխանում է նա։ Ես վանդակների արանքից կմտնեմ ու ինչ ուզեք կհանեմ։ Լավ ես ասում, համաձայնում են գողերը, տեսնենք ոնց գլուխ կբերես։ Գնում են հասնում պաստորի տուն։ Մատնաչափիկը մտնում է մառան ու ձայն տալիս։ Այստեղ ինչ որ կա բոլորն ուզում եք տանել։ Գողերը վախենում են և ասում. Կամաց խոսիր, այ տղա, կարտնացնես տան տերերին։ Բայց մատնաչափիկը իբրև թե չի հասկանում նրանց, ամբողջ կոկորթով մեկ ձայն է տալիս. Ինչ որ կա ուզում եք տանել։ Օհարարուհին, որ հարևան սենյակում է քնում, վեր է կենում տեղից և ականջ դնում։ Գողերը բախենում են ու փախչում։ Քիչ հետո էլի սիրտ են առնում ու մտածում։ Մեր պստլիկը երևի ուզում է մեզ ծաղրել։ Նրանք ետ են գալիս ու ասում. «Դե բավական է, լկստվես, մի որևէ բան հանիր այդ տեղից»։ Բայց մատնաչափիկը ավելի բարձր է ձայն տալիս. Ինչ ուզեք կտամ, միայն թե ձեռքներդ մեկնեք։ Խոհարարուհին ամեն ինչ լսում է։ Վեր է թռչում տեղից ու սայթակելով վազում մթերանոցի դռան մոտ։ Գողերը պուկ այնպես են փախչում, ասես ետևներից կախարդական հետաձիք է ընկել։ Իսկ խոհարարուհին, որ տեսնում է մարդ չկա, գնում վառում է մոմը։ Նա մտնում է մառանը, մատնաչափիկը աննկատելիորեն թաքնվում է ամբարում։ Խոհարարուհին բոլոր անկյունները ստուգելուց հետո նորից է անկողին մտնում, մտածելով, թե իրեն թվացել է։ Իսկ մատնաչափիկը մտնում է խոտի մեջ ու քնելու համար հարմար տեղ ընտրելով որոշում մինչև լույս հանգստանալ, հետո վերադառնալ ծնողների մոտ։ Բայց նրան մեկ ուրիշ փորձություն է սպասում, կյանքում ինչ ասես, որ չի պատահում։ Երբ լույսը բացվում է, խոհարարուհին տեղից վեր է կենում, որպիսի մի քիչ կեր տա անասուններին։ Գնում է խոտանոց, մի խուրց խոտ վերցնում,
Հակառակի պես հենց այդ խուրցը, որի մեջ պառկած է լինում մատնաչափիկը։ Տղան քնած է լինում և արթնանում է, երբ արդեն խոտի հետ միասին կովի բերանում է լինում։ «Ախ, Տեր Աստված», ասում է նա, «ես ուր եմ ընկել»։ Բայց շուտով գլխի ընկնում, որտեղ է, աշխատում է մի կերպ խուսափել ատամների տակ ճզմվելուց և սողում է կովի ստամոքսը։ «Այս խցիկին երևում է մոռացել են պատուհաններ շինել», ասում է նա։ «Տեսնում ես, ոչ արևի շողերն են ներս ընկնում, ոչ էլ լույս են վառում էստեղ. Ճիշտն ասած, այս նոր բնակարանն այնքան էլ նրա սրտով չի լինում, և որ ամենավատն է, դռնից շարունակվում է խոտի հոսքը, ու տղայի տեղը գնալով փոքրանում է. Եվ նա վախից, որքան ուժ ունի, գոռում է. «Չեմ ուզում, էլ մի կերակրեք ինձ, էլ կեր մի տվեք»։ Սպասուհին այդ ժամանակ գտում է կովը, նա լսում է, որ մեկը գոռում է, բայց մարդ չի երևում։ Նա հիշում է, որ ձայնը նման է գիշերվա իր լսած ձայնին, ու այնպես է վախենում, որ աթոռակից ընկնում է, ամբողջ կաթը թափում, շնչակտուր վազում իր պարոնի մոտ ու ասում. «Պարոն Պաստոր, մեր կովը խոսում է»։ «Գժվել ես ինչ է», գոռում է Պաստորը, բայց այնուամենայնիվ գնում է կոմը, տեսնի, իսկապես ինչ է պատահել։ Հենց ներս է մտնում, մատնաչապիկը գոռում է. «Էլ ինձ կեր մի տվեք, կեր մի տվեք»։ Էստեղ Պաստորն էլ է վախենում, կարծում է, թե կովի մեջ չար ոգի է բույն դրել, հրամայում է մորթել։ Կովը մորթում են, իսկ ստամոքսը, մատնաչափիկն էլ մեջը, նետում են գոմաղպի կույտի վրա։ Մատնաչափիկը չարչարվում է, չարչարվում, մեծ դժվարությամբ գլուխը էն է ուզում է հանել կովի ստամոքսից, մի նոր դժբախտություն է պատահում։ Մի քաղցած գայլ անցնելիս նկատում է թափված փորոտիկը, վրա է հասնում ու կուլ տալիս։ Մատնաչափիկն իրեն չի կորցնում, գայլի հետ թերևս կարելի է լեզու գտնել, մտածում է նա ու գայլի որովայնից ձայն տալիս. «Գայլ ջան, ես քեզ համար համով ուտելիքի տեղ գիտեմ»։ «Որտեղ»?» հարցնում է գայլը։ «Այ են տանը, ներս կարող ես մտնել միայն աղպատար արվի միջով, այնտեղ քեզ համար ինչ ուզես կա, կարկանդակներ, ճարպ, երշիկ»։ Ու նա գայլին մանրամասնորեն բացատրում է հոր տան տեղը։ Գայլն առանց երկար բարակ մտածելու անմիջապես գնում է։ Աղպատար արվի միջով մտնում տուն ու ինչ որ գտնում է մառանում, բոլորը խժռում է։ Երբ ուտում է վերջացնում, ուզում է ետ գնալ իր եկած ճանապարով, բայց փորն ենքան ուրած է լինում, որ ջրատար անցքից չի կարողանում դուրս գալ։ Մատնաչապիկը հույսը հենց դրա վրա է դնում, սկսում է վեր-վեր ցատկել գայլի փորի մեջ ու գորգորալ։ «Դե վերջ տուր, ձայնդ կտրի էտեղ», ասում է գայլը, «թե չէ մեկ էլ տեսար մարդիկ արթնացան»։ «Ինչ կա որ», պատասխանում է մատնաչապիկը, «դու կուշտ կերել ես, թող ես էլ մի քիչ ուրախանամ», ասում է ու սկսում էլի կոկորթով մեկ գոռալ։ Աղմուկի վրա արթնանում են հայրն ու մայրը, բազում մառան դռան ճեղքից ներս նայում։ Հենց որ տեսնում են գայլը մառանում է, բազում են, հայրը մի կացին է վերցնում, մայրն էլ մի գերանդի։ «Արի ետևիցս, իմ խփելուց հետո, թե որ կենթանի մնա, դու գերանդիով փորը թափիր», ասում է ամուսինն ու երկուսով մտնում են մառան։ Մատնաչապիկը լսում է հոր ձայն ու ճչում. «Հայրիկ ջան, հայրիկ, ես գայլի փորի մեջ եմ, գայլի փորի մեջ»։ Հայրը ուրախությունից բացականչում է. «Փառք քեզ Աստված, մեր երեխան գտնվեց»։ Ու կնոջն ասում է, «Գերանդին դենը տանի, թե չէ հանկարծ մատնաչապիկին վնաս կտա»։
Ասում է հայրն ու կացին այնպես թափով վրա բերում գայլի գլխին, որ գազան նան շնչացած փրվում է։ Հայրն ու մայրը դանակն ու մկրատը առնում են, գայլի փորը բացում, ողջ առողջ դուրս բերում մատնաչապիկին։ «Ինչքան ենք լաց եղել քեզ համար», ասում է հայրը։ «Հա, հայրիկ ջան, շատ երկար թափառեցի, բայց փառք Աստծո, նորից լույս աշխարհ եկա»։ «Դե ասա տեսնեմ, որտեղ է իր կորել»։ «Ախ, հայրիկ ջան, մկան բնում եմ եղել, կովիս տամոքսում, գայլի փորում, հիմա էլ ոչ մի տեղ չեմ գնա, կմնամ քեզ մոտ»։ «Մենք էլ երբեք քեզ չենք վաճառի, թեկուզ անգին գան ձեր տան»,  ասում են հայրն ու մայրը և սիրում ու փայփայում իրենց պստլիկ մատնաչապիկին։ Կերակրում են նրան, խմեցնում, նոր-նոր շորեր կարում, որովհետև հաքինը շատ է մաշված լինում թափառումների ժամանակ։